Անակնկալ շատ միջոցառումները Հայաստանի Հանրապետական Կուսակցության Լոռու մարզային խորհրդի կողմից շարունակվում են։ Հերթական անակնկալը հարության տոնին էր։ Կուսակցության յետասարտական թևի ներկայացուցիչները դարձյալ դռներ թակեցին անակնկալի բերելով լոռեցիներին։ Այս անգամ մարզի ղեկավարի եւ Հայաստանի Հանրապետական Կուսակցության աջակցությամբ նախաձեռնություն ուղղված էր բազմազավակ ընտանիքներին։ Շուրջ 25 ընտանիք դրան զանգի ու թակոցի արդյունքում հաճելի անակնկալի հանդիպեց։ Մենք հանրապետական կուսակցությունից ենք, բազմամաս պետարտուն անտանձինյանունից, ծածես, շնորհավորում ենք ձեզ ատիկը, Քրիստոս Հարյաբի մերելոց։ Հապկի, դգինի, խմորեղեն եւ այն ամեն ինչն անհրաժեշտ է զատկական սեղանի համար, զատկական զամբյուղ եւ փոքրիկ աջակցություն կուսակցության կողմից, որի արդյունքում տան մեծ ու փոքր անդամները հաճելի օր են ժպտացին։ Հետո նաեւ հաճելի անակնկալի համար իրենց գոհունակությունը հայտնեցին մարզի ղեկավարից եւ Հայաստանի Հանրապետական կուսակցությունից։ Աստված կամիցավ, ոչ Քրիստոս Հարյանին, ոչ Քրիստոսի պատգամն, որ մեր հայրենի հայ ժողովուրդը ունենան բազում երեխեք, աջային մեծանան մեր երկրին։ Երկրի սակայն Դե երեխաներն էլ իրենց հերթին անակնկալ մատուցողներին չեն շտապում ճանապարհել, ոչ պակաս կարևոր նախապայման էր նախ լուսանկարվելը։ Ասեմ, որ շատ տպավորված են, շատ։ Իրանց երեխեք հետ դեմքի ժպիտները մի բան արժե։ Մի բարձի ծերանակ 7 որդով սեղան նստեք պատգամը, հենց այս ընտանիքներում են կիրառվել։ Հայերիս համար ընտանիք հասկացությունը շատ ավելի նվիրական նշանակություն ունի, քանի որ դարեր շարունակ եղել է մեր ազգային արժեքների ու ավանդույթների պահպանման ինքնատիպ միջավայր, որտեղ դասիրակվել են ազգային արժեքներ դավանող մեր սերունդներն ու իրենց ստացածը հետագայում նույն ձև փոխանցել հաջորդ սերունդներին։ Կայուն ընտանիքն է յուրաքանչյուր երկրի զարգացման առաջին օղակն ու ամենակարևոր գործոններից մեկը։ Իսկ ահա բազմազավակ ընտանիքներին էլ ավելի մեծ ուշադրություն է հարկավոր։ Լոռու մարզպետի եւ Հայաստանի Հանրապետական Կուսակցության մշտական ուշադրությունից զատ նմանատիպ ծրագրերը շարունակական են լինելու։ Անետ Կապետյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։